Շաբաթօրը ցերեկը մոտ 3-ին Զոդի կամրջի վրա ողբերգական վթար տեղի ունեցավ։ Սարսափելի հետևանքներով 6 ողջակից վատ զոհ, որոնցից մեկը երեխա եւ 13 վիրավոր։ Մոխրացել էր երթուղային գազելը, մասամբ այրվել էին նաեւ Toyota եւ VAZ 2106 մագնիշի մեքենաներ։ Գազելի վարորդը եւ 5 ուղևորներ տեղում մահացել էին։ Շուտով հայտնի դարձան սահմռկեցուցիչ մանրամասներ վթարից։ Ականատասները ոչ մի բանով չեն կարողանում օգնել, չեն կարողանում ուղղակի մոտենալ։ Տրակը բոցը շատ ուժեղ էր, ահավոր էր, չեն կարողանում մոտենալ։ Ուզում էի անձամբ ես, ուզում էի կախված աղջկան, ուզում էի օգնել, չկարողացել, հնարավոր չէր, բոցը շատ էր, ահավոր։ Մի քաղաքացին ուղղակի գոռում էր, որ կինը վառվում է, օգնեք, բայց այդ պայթյունների մեջ իհարկե հնարավոր չէր ուղղակի մոտենալ մեքենաներին։ Ըստ նախնական վարկածի, վթարի մեղավորը Toyota-ի վարորդն է, Սողոմոն Հակոբյանը, նա ձերբակալվել է։ Էսպիսի վարկած կա, որ այդ Toyota-ն դիմացից խփել է գազելին, որից հետո հետևից է գող 06-ը, միատերեն կողմից է հարվածել, որից հետո եւ առաջացել է բռնագումը, գազի արտահոսք եղել եւ այդ բռնագումը շատ արագ է նախվառվել, ու նույնիսկ բերգարները, որ հասել են, չեն կարողացել մոտիկ կանել հանգցնելու համար, 5-6 մետրից են սկսել հանգման աշխատանքները։ Այս ողբերգությունից հետո դարձյալ հիշվեց սովորական դարձած խախտումը, այն, որ հանրային տրանսպորտը չպետք է շահագործվի գազով, որ կարող է ռումբի ավեր գործել։ Այստեղ խնդիր կա նաև, թե ինչ վառելիք օգտագործեն հենց մարտատար տրանսպորտային միջոցները։ Երևի ճիշտ կլիներ, որ օգտագործեին ոչ թե գազ, ոչ թե բենզին, դա էժանն է, իմ կարծիքով գազը, դրա համար է օգտագործում, երևի պետք է դիզել օգտագործվի, որը ցեւի բռնակում չի առաջացնում։ Վիրավորներից այժմ ծայրահեղ ծանր վիճակում է 20-ամյա Ծաղիկ Համբարձումյանը, նա բուժում է ստանում ճառագայթային բժշկության եւ այրվածքների կենտրոնում։ Եվս երկու տուժածի, Ռուզաննա Հակոբյանի եւ Գագիկ Ղուկասյանի վիճակը ծանր է։ Սուրբ Աստվածամայր հիվանդանոցից էլ News AM-ին հայտնեցին, որ 13-ամյա երեխայի վիճակը շարունակում է մնալ միջին ծանրության, նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Տուժածներից 4-ը հիվանդանոցից դուրս է գրվել։ Ճանապարհային սպանդը շարունակվեց նաև հաջորդ օրը։ Հուլիսի 7-ին առավոտյան 6-ին Թբիլիսի Սենակ Լեսելիդե ճանապարհին Մերսեդեսը բախվել է արգելապատնեշին եւ բռնկվել։ Մահացան մայրու որդի եւ նրանց 7-ամյա սանիկը։ Մերսեդեսում երկու ընտանիք է եղել, 8 հոգի, որոնցից երկու երեխա բեռնախցիկում։ Բոլորը հայաստանի քաղաքացիներ։ Նրանք մեկնում էին հանգստանալու։ Ճամփորդությունը եղել է գիշերով եւ վարորդը քնել եղեկին։ 5 տուժած հոսպիտալացվել է Գորիի եւ Թբիլիսիի հիվանդանոցներ։ 14-ամյա տղայի վիճակը ծայրահեղ ծանր է։ Գլխուղեղի ծանր վնասվածք ունի, միացված է արհեստական շնչառության սարք։ 3 տուժածներ այսօր առավոտյան տեղափոխվել են Հայաստան։ Նրանց վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Փոքր մեթենա է։ Փոքր մեթենայի մեջ 8 հոգի մարդ։ Բեռնախցիկում երկու երեխա է տեղավորված եղել, այսպեսի բան կա, որը արդեն հասկանալի է, թե ինչքան անզգուշ, ինչքան անտարբեր վարկածից է ես։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով Սինգապուրում է։ Նա կառավարական նստավայրում հանդիպել է նախագահ Խալիմա Յակոբի հետ, հայտարարել, որ Սինգապուրի պետական կառավարման փիլիսոփայության հենասյուները դարձել են նաև նոր Հայաստանի սկզբունքները։ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է նաև Սինգապուրի վարչապետի հետ, երկկողմ մի քանի պայմանագրեր ստորագրել, այդ թվում կրկնակի հարկումից խուսափելու մասին։ Սինգապուրի վարչապետի անունից ի պատիվ Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի տրվել է պաշտոնական ճաշ։ Այսօր 81 տարեկանում կյանքից հեռացել է լեգենդար ֆուտբոլիստ Սարգիս Հովիվյանը։ Նա սպորտի վարպետեր եւ վաստակավոր մարզիչ։ Հովիվյանը հայկական ֆուտբոլի լավագույն հարձակվողներից մեկն է եղել։ Խաղացել է Երևանի Սպարտակ, Արարատ, Մոսկվայի Սպարտակ թիմերում։ Երկար տարիներ զբաղվել է մարզչական աշխատանքով։ Հուլիսի 6-ին Լոնդոնում 63 տարեկանում կյանքից հեռացել է Մեծ Բրիտանիայում Հայաստանի դեսպան Արման Կիրակոսյանը։ Նա հայկական դիվանագիտական ծառայության հայտնի գործիչներից էր։ Դեսպանը եղել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Հունաստանում։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը նոր սկանդալի մեջ է հայտնվել։ Մամուլը գրել է, որ նա Instagram-յան հայտնի գեղեցկուհիների ինտերակտիվությամբ ժամանակ է անցկացրել Երևանի ամենաէլիտար ժամանցի կենտրոններից մեկում՝ Լասկալայում։ Բացի լուսանկարներից հրապարակվել է նաև տեսանյութ, որտեղ մի աղջիկ ցուցադրում է, թե ինչպես են շրջում ու սելֆիներ անում նախագահական նստավայրում։ Մամուլը ենթադրել էր, որ Հայկ Սարգսյանը գեղեցկուհիներին էքսկուրսիայի է տարել նախագահի նստավայր։ Նախկին պատգամավոր Մարգարիտ Եսայանը սա համարեց ցավալի իրականություն։ Հիշում ենք, թե դրոշին պատին հենած այդ պահին այդ խեղճ ու կրակ տղային ինչպես աշխատանքից ազատեցին, կարծում եմ այդ պատգամավորը նաև մանդատի հարց պիտի բարձրանա եւ բազմաթիվ այլ հարցեր,
և պատասխան պիտի պահանջել։ Մեղմ վարկած առաջ քաշեց իմ քայլից Հովիկ Աղազարյանը, ենթադրելով, որ ոչ թե էքսկուրսիա, այլ գուցե ճանաչողական այց է եղել։ Մանդատը դնելու առաջ նման խնդիր դժվար լինի ես ձեզ։ Մանդատը ոսեն դուրս դնելու, եթե հասկական ձայները հավաքեն, գեղարքունիքի տարածաշրջանում, մանդատը մենակ իրանը չի, ինչ որ իմաստով իրան վստահել են, չէ, որ բանը, պետք է դեպքունը իրան ընտրողները պահանջեն։ Արձագանքեց նաև Հայկ Սարգսյանը, լուսանկարը ըստ նրա մինչև հեղափոխությունն է արվել, իսկ տեսանյութի աղջիկը իր հետ առնչություն չունի։ Ինձ վարկաբեկելու գիրքը ձեզ հանգիստ չի տալիս, բայց ոչինչ, դուք կավելացնեք միայն մի փաստաբանի ծանրաբեռնվածությունը, գրել է Հայկ Սարգսյանը Facebook-յան իր էջում։ Իդեպ, նա այս գործում բավական առաջ է գնացել, արդեն 6 հայց է ներկայացրել լրատվամիջոցների դեմ, համարելով, որ իր դեմ տեղեկատվական արշավ է սկսվել։ Հայհոյանքներ Պուտինի հասցեին վրացական եթերից։ Ռուսթավի 2-ի մեկնաբան Գյորգի Գաբունյայի հեղինակային հաղորդումը սկսել է Պուտինին ուղված վիրավորանքներով։ Նրա այս վարքը մեծ իրարանցում է առաջացրել հատկապես սոցցանցերում։ Հաղորդավարի 18+ բառերը քննադատել են բազմաթիվ օկտատերեր, հայտարարություններով արձագանքել են նաև Վրաստանի նախագահը և վարչապետը։ Այնինչ մենք այսօր տեսանք Ռուսթավի 2-ի եթերում, ոչ այլ ինչ է, եթե ոչ մեր երկրի ապակայունացման փորձ։ Դա միանգամայն անընդունելի է, գրել է վարչապետը Twitter-ում։ Ավելի հայտնի դարձավ, որ սկանդալային եթերից հետո Ռուսթավի 2-ի հաղորդավարին աշխատանքից ազատել են։ Դոլարի փոխարժեքն այսօր նվազել է, կազմելով 476 դրամ, եվրոն 535 դրամ է, բրիտանական ֆունտը 597, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 7 դրամ 47 լումա։ Հուլիսին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, հնարավոր է նաև կարկուտ։ Երևան քաղաքում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 19-ից 21, վաղը ցերեկը 31-ից 33 աստիճան ջերմություն։